Արցախի նախագահը սահմանադրության փոփոխության գործընթաց է նախաձեռնել։ Դրա համաձայն նախագահի հրաժարականի դեպքում ազգային ժողովը կարող է նոր նախագահ ընտրել։ Արդյոք Թուրքիա ուղարկված հումանիտար օգնությունը կարող է խթան դառնալ երկու երկրների սահմանների բացման համար։ 30 տարվա մեջ առաջին անգամ Հայաստանը Թուրքիային կապող ավտոճանապարհն օգտագործվել է աղետի գոտի մարդասիրական օգնություն ուղարկելու համար։ Խոշոր չափերի գույք հափշտակելու ու վատնում կատարելու համար մեղադրանքի առաջադրվել պատգամավորական անձեռմխելիությունից զրկված Հայաստան խմբակցության ղեկավարին, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը մեղադրանքը չի ընդունում։ Անցյալ շաբաթ Թուրքիայում ու Սիրիայում տեղի ունեցած երկրաշարժի զոհերի թիվն անցել է 36,000-ը, նրանցից ավելի քան 31,000-ը Թուրքիայի քաղաքացիներ են, շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները։